Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պաստորեն ոչ թե գնացել էր բարյական աջակցություն ցույց տալու, այլ քաղաքավարությունից ելնելու, բայց դուք տեսել եք մեկը քաղաքավարական այց կատարի, այնտեղ հարգարժան գեներալներ բան շատ գեղեցիկ դուրս են նրան իրեն տիկնոջը, բայց եթե ինչ արեց այդ գեներալների գլխին եւ ինչ է անում Խաչատուրովը եւ մյուսների գլխին է դրանով, իր տիկնոջը չպաշտպանեց դարձել նորմալ։ Քաղաքավարական է դա ինչ նշանակում եւ ես ստիպացավ ուրեմնանային էլ պաշտպանել Նիկոլից, բխի պիտի այնտեղ գնար թող Նիկոլը չուղարկեր, զգացում եմ դա Իսկ Սամվել Բաբայանի պարագայում ասան, որ իր այդ ուսադիրներն ու ինչ էր, հերոսի կոչումը ժամանակին հետ տվեց, որտեղ նա այլևս ոչ հերոս էր, ոչ էլ գեներալի արժան մեկը, նա արդեն դուրս էր եկել այդ վիճակներից եւ բնականաբար այնտեղ պիտի լուրջ գեներալներ լինեին, որոնք հաշտության ուժ տանային։ Ինչ կար ասեց Աշոտիկը այնտեղ աղել, չէ՞, ինչ որ օգնել է ես իմ ու փրկել է, ինչ իմանալու, ասեց ես չգիտեմ որտեղ։ Չէ, գիտեք, ասեմ, այդ նախ իրավունք կարող էր Աշոտիկը չգնալ, բայց որ գնաց եւ հիմա որ դասալիկներից խոսում են, առաջինը պիտի Աշոտիկի դեմ գործառուցվեր, որ ասային այդ տղա, այդ որ դու գնացել ես այդ մարտական գործողություններից ինչ ես դուրս թռել, այսինքն դու դարել ես այդ դասալիկ, այսինքն դավաճանել ես քո ընկերներին, քո հայրենիքին, կես կարային քո, ուրեմն հերը կարա չուղարկեր, համարելով որ այսպես որ ուղարկեն կարող են նրանք էլ նախաձախնդիր կերպով ուզենան հայրին վնաս տալու համար, այդպես քես խոցեն մտածելով որ դու քել եք հայ։ Ինչ ասեմ, ես հիմա որևէ լուրջ բան էլ եմ ասում, չի կարելի խոսել այս միջավայրում, որտեղ չարկապատկանները ստակոլոլ ես գոյանքները ստի կայսրությունը ստեղծել են եւ այս կայսրության մեջ իրենք կարողանում են ինչպես ձուկը ջրում, որտեղ սուտը իրենց տերն է, բայց սուտի մեջ մենք խեղտվում ենք ուղղակի, ցանկացած մարդ, նորմալ մարդ խեղտվում է, մենք ուզում ենք ճշմարտություն, ինչքան էլ որ ցավոտ լինի այդ ճշմարտությունը, ինչքան էլ որ հասկանանք, որ վաղվա օրնալ անորոշության մեջ է, իսկ ամեն ինչ դրան է տանում, տանում է ավելի սարսափելի վիճակի, պետականության կորուստի, այս տեմպերով, սրանց ներկայությամբ, սրանք արդեն պարզացում են նաև առանկարան, որ իրավիճակին չեն տիրապետում, բայց նաև ինչ անեն, ինչ կայլ անեն, այսքան կոտորելուց հետո, խմելուց հետո մեր արյունը ինչ անեն, էլ ինչ անեն։ Բացի այն, որ իրավիճակին չեն տիրապետում, այդպես բան են տարածել, որ հայ ժողովուրդը տկար է, զինվորը տկար է, գեներալը տկար է, թույլ ենք, անկարող ենք, խոցված ենք, բանի պետք չենք, իր ներկայացնելուց հետո ես ասում եմ մի քանիսի արձագանքը կարդացի, դա Օսկանյանն է, Լևոն Զուրաբյանն է, Օնիկ Գասպարյանն է եւ այլ տարբեր ուժեր, հա, Հայաստան Դաշինքի Ռոբերտ Քոչարյանի մամուլի գրասենյակից, իրականում եկեք մենք նաեւ մեզ չթերագնահատենք եւ մեծ պրոֆեսիոնալիզմ կա եւ ինտելեկտուալ մեծ պաշար կա եւ մեծ փորձառություն կա եւ ճանապարհ անցած մարդիկ կան, եկեք մենք այդպես չնվաստացնենք, որտեւ մենք իրենց ջրաղացի ունենք, ասում որ մենք չունենք այդ ուժը, մենք այդ ինտելեկտը չունենք, բասիկ խոսում եմ բոլորը ճանապարհ անցած մարդիկ, եթե մենք այդ ուժը չունենայինք, ես ինչու՞ պայքարը ինչու՞ ենք հրավիրում, ես հիմա նախ նորից հիմա ձերները եթե նկատել եք, արդեն այդ նախկին բան մի քիչ են ասում, որտեղ զգացին, որ չի աշխատում, եւ երկրորդ, նախկինները չէ, որ իշխանության են գալու, իշխանության գալու են նորերը, եւ այդ իշխանությունը, որը ձևավորելու է, ուրեմն իրանք չեն որոշում ով է գալու, իհարկե չեն որոշում, բայց բայց չէ, ես ուրիշ բան եմ ուզում ասել, որ հետընթացները ընդհանրապես չի լինում, հետընթացը լինում է այն դեպքում, երբ նման ուրեմն ողորմելիները գալիս են եւ փորձում են այդ աչոկները շահել եւ այդ շագանակներ հանել նրանց սխալների միջից, նրանց սխալքը, ես նրանք ընդունում եմ, ես նրանք գիտեմ եւ ինձ անի չէ քննադատող չի եղել եւ դավաճանին աճեցրել, վաղվա իշխանությունն էլ եւ ձևավորվի, ես պահանջատեր եմ լինելու այդ իշխանության դեմ, ես չեմ գալու ծափահարեմ իշխանությանը, ծափահարողներ բնակալեզներ միշտ գտնվում են, դրանցից հիմա էլ կան այն Արամ Խաչատրյանի նոտատետերի փոշինը, մյուսները, դրանցից մի կան բոլոր ժամանակներում, բոլորի առաջ պարեն սողը անդպես, նրանք սիրում են, որովհետև նրանք չեն հավատում իրենց տրված աստվածային ուժին, իրենք չեն հավատում իրենց մեջ այդ կարող, ինչը որ դա ունես, դա ոչնչով չի ձեռբերվում, այդ ոգեղենությունը չի, դու կարող ես դա ոչնչացնել, քո ուրեմն կյանքի ընթացքում կարող ես դա զորացնել, բայց դա չես կարող պաշտոնով կամ չգիտեմ իշխանավորի հետ նստել ելնելով կարողանաս դա դարձնել ներկայանալի քո ազգի համար։ Իսկ ես տեսնում եմ այն անունները, որ հիմա այնքան չեմ հնչեցնելու, որովհետև չեմ ուզում նաև իրենց ցավացնել, որովհետև առիթներ եղել եւ գիտեմ, այն քիչ մեր արվեստի գործիչները, որոնք կան, որոնք իսկապես նվիրյալներ են, որոնք իրենց ազգին են ծառայում եւ հասկանում են, այդտեղ է ուժը, այդտեղ է իմաստը,
Այսինքն ինչը ընդամենը մի տան համար չեն, հոգամ ինչ են ասում, մի իշխանական բողմակի համար չեն, սրանք ընդհանրական, տարածական իմաստ ունեն, եւ եթե կուզեք համամարտկային, եւ մենք նման մեծություններ էլ ունենք, եւ կեցեմ բոլոր այն ղեկավարները, ովքեր հասկացել են, որ այդ ողջերենությունը վերանելով, այդ ուժը, որ արվեստի մեջ է կուտակված, այ հիշեք հլա Մարտիրոս Սարյաներ, Քոչարեր, մյուսներ, նրանք ինչպես կարողացան, չէ՞, ողջոր զարտանք բերեն, չարեն, ծեր չեմ ասում այդ գրականության այդ խոսքի մեր ռահվիրաները, որոնք իսկապես ներարկացին այդ սերը, ես իմանում Հայաստանին շուրթը շուրթ հետում էր, սա ոչ միայն բանաստեղծություն էր, սա էներգիա էր, որը փոխանցվում էր, Եվ նարեկը, որ մենք ասում ենք, սա միայն գլուխ գործոս չի համաշխարհային, սա նաև դրական լիցքերի շտեմարան է, որը անգամ բարձի տակ դնվում էին, հասկանում եք, սրանք այդ աստվածային ուժն են, եւ ես շատ ուզում եմ Արգելի Անժելա, մենք կարողանանք այդ ոգեղեն արժեքները վերան, որ ոչ թե փսրընկոտների սուտ խոսքերը լսենք, որոնք գալիս են ստեղից ընտեղից, չգիտես ինչ նոր իրավունքներից են խոսում, ես են խոսում, այն են խոսում, բոլորը սուտ, բոլորը կեղ, եւ շատ ափսոսում եմ կներեք ամփոփեմ, որ մեր երկրում գումարային այդ մեծ չափը, գումարային եմ ասում, ես դա հարստություն չեմ համարում, Նրանց ձեռքում է հայտնվել, ովքեր այդ ընկալումը չունեն այդ ոգեղեն ուժի, եւ այն երկրներում, որտեղ գնահատվում է մշակութային զորությունը, որոնք ընկալում են, որ այո, կան գրքեր, կան, չգիտեմ, ստեղծագործություններ երաժշտության մեջ, կինո արվեստում, մյուս, բոլոր կերպարվեստում, որոնք իսկապես իրենց էներգիայով կարողանում են ազգ զորացնել, դրանք այդ ընկալումը չունեն, սրանց համար իրենց մակարդակի պսնկոտ բաներն ինչեր են, դեսիզենից կանչվող երգիչներ ու երաժիշներ, որոնք ասենք գումարային մեջ չափ են պահանջում եւ դուրս է գալիս, թե դրանք իրանցից ինչ-որ բան ներկայացնում են։ Ես շատ կուզեի, որ պետական այդ մոտեցումները, ես իհարկե հույս չեմ կապում, պետական մոտեցումներ լինեն, սրանք ընդհակառակ եկել են այդ գլոբալիստական մտքեր ու չգիտեմ ապազգայնությունն են նորից քարոզում եւ իրենց ունեցած մի քանի փսլնկոտ գրականագետեն իրենց թելն են թելում, որպեսզի կարողանան պաշտպանել դրանց, որոնց ժողովուրդը չի ընդունում ոչ մի կերպ, ինչքան էլ մրցա, բա ոնց չկա, բա դրանք հատուկ կան, չէ՞, դե դրանց երբեմն հիշում եմ եւ հիշոցներն էլ հղում եմ, ինչ կանով, որ տուգանքի ենթակա չի։ Այո, որ ասում են, բան հայ մարդը տուգանքի մատերիալ չի, այսօր էլ ԿՊԱ-ականները նստած քննարկում են նմանատիպ թեմայով, ասել են, որ բոլոր նրանք, որ խախտումներ են անում, անդաստիրակներ են, հիմա այն ժամանակ պաստորեն տուգանքի մատեր չէր, հիմա այդ բոլորին ասա դու երբ է վարելու ստուգանք ես նորից եմ հիշեցնում մենք ապրում ենք ստուգի կայսրության մեջ նրանք անընդհատ կգտնեն ձև նրանք խոսում էին ինչեր այդ արագաչափերից եկան ավելացրեցին նրանք հեգնում էին այս բաները եկան այո դուք ճիշտ եք ասում էին ստուգանքի մատերիալ չի իրաց համար միայն դա է գործում եւ բարձրացնում են Այդ հայրենիքի համար ուղղանք են սահմանում։ Ես էլ սկզբից ասացի, գիտեք, հայրենիքը այդքան մեծ արատ չի, ինչքան սուտ է։ Սուտը մեծ արատ է եւ ստով երբեմն պետություններ կարող կործանվել, ոչ ոք ասում մարդկային կյանքեր, եւ հիմա այս ստախոսները, ստակոլոլ գոյանքները իհարկե չեն ընդունի ստի մասին օրենք, որտեղ ամբողջ խմբով կհայտնվեն հայոց գաղութներով։ Բայց դա կլինի ամենամեղ պատիժը, որովհետեւ եթե ստով պատժվելով պրծնեն, դա կլինի իսկապես պատիժ չլինի, դա կլինի իրենց համար պարգևավճար հերթական։ Բայց ես գիտեմ, որ լինելու է, քաղաքական գնահատականն էլ է լինելու։ Եվ սրանք, որ հիմա փորձում են այդ իրենց նախկինների մեջ մարդիկ գտնել, նախկիններից ոմանց պաշտոնների նշանակել, որպեսզի մեղ լինի իրենց հանդեպ վերաբերմունքը, մենք չեն տալու այդպիսի բան։ Եվ դուք չկարծեք, թե ինչ որ ձեր ունեցած այդ կապերը, այդ որ ժողովրդին ասում եք նախկին, բայց գնում մտնում եք նախկինների քաղաքները, արա, դա էլ գիտեն, դա ձեր այդ զոմբիները չգիտեն, բայց մենք դա էլ գիտենք, դա էլ ենք հասկանում, որ դուք նրանց քաղաքներն եք մտնում ձեր մորտը պրկելու համար, որտեղ դուք հիմա այդ գործընթացի մեջ եք։ Շատ ճիշտ է նկարացում, այդ հարիֆը պաստորեն մինչև մա չգիտի, այ իրենք կինովը Ով որ հարիֆը։ Դե քանի հարիֆ է։ Դե մի հատ հարիֆա խմբ չի տենի։ Դե հարիֆների հարիֆը։ Հարիֆը որ մեկ-մեկ է։ Գերագույն հարիֆը։ Մեկ ասում է բարոյական, մեկ ասում է չգիտեմ ինչ, պաստորեն։ Հարիֆը միչեմ ասում է չի հասկացել էլի իր կինովը։ Դե ափսոս որ մնում ենք այս վիճակում։ Որտե թեմային գամ, որ այդ հարիֆը իմացած, ես իրան չեմ համարում լուրջ մարդ եւ լուրջ չեմ ոտնում իր հայտարարություններին։ Ինչպես որ նա ուրենն էլ աշկանուսանք է տվել, ուրեմն այս գարշակներ, այս միլիարդների մեջ,
պարգև ավճարների մեջ ես գողերը, հայրենիքի գողերը, համահայկական գողերը, տեսեք հլի ինչ մեծ-մեծ ափրթում ասմաթոշակառուների հարցը 14 տարվա ստաժ ունեցողները, ես չգիտեմ, եմ ասում եմ, ասմա 36,000 դրամ ստանան, այն միստեն էլ 1,000 դրամ ավելացնում, ու աշկալուսանքա, թե գնա, աշկալուսանքա տարվոր 500,000 թոշակառուներ, թե գնացեք ու մեռեք։ Տեսեք սրանց վարկը, սրանց վերաբերմունքը ես մի բան ասեմ, բոլոր դավաճանները գնահատելի են, բոլոր սեռախեղվածները գնահատելի են, և հիմա օրենք են ուզում ընդունեն, որովհետև այդ օրենքը իրենց էլի արևմուտքում կասի մենք ձեզանից մեկնենք, որպեսզի կարողանա նրանք, ովքեր սեռափոխությամբ պիտի զբաղվեն, պետական պաշտպանության մեջ են, բայց երեք հերոսի օրեր և իրենց վերաբերմունքն է, որ որևէ մեկը այդ համայնքի ղեկավարներից ներկա չէր, թող գար, գիտեք, գյուղական համայնք էր, թող գար մեկը կամ մեզանից շուտ գար, որպես եթե մտածում են, կամ շուտ գնային, մոտենային այդ հուշակարին, ինչպես սա էր, չէ, լուսը չբացված այդում էր, որ չպատահեր մեզ, հիմա թող գնար մեկը, այսինքն մոտեցում չկա, գգնահատական չկա, հարգանք չկա, հերոսները իրենց թշնամիներն են, դա երկիրը քանդել են, հիմա ուսումնական հաստատությունները կքանդեն, և այս ծրագիրն են շուտով կփորձեն կյանքի կոչել, և եթե մեր ուսանողությունը լռի, և թույլ տա, որ սրանք կատարեն իրենց այդ չարկապատկան ծրագրերը, իհարկե մենք հերթով ամեն ինչը փորձելու ենք։ Երեք չի առաջ օրը հետևում է, և մենք այդ ուժը ունենք, և այդ ինտելեկտը կա, և այդ փորձառությունը կա, այո, այդ համախմբումը պետք է կայացնենք, որ կարողանանք այդ ուժը կենտրոնացիկ ուժ դարձնենք, և բոլոր խնդիրները լուծենք։ Ամբողջ աշխարհը պիտի նայի մի հատ քրչախում տգետ քրչերի բոմժերի խումբ եկել, ասել այս ազգի, ուրեմն սա է, այս ինտելեկտուալ պաշտոն։ Երեք էլ նայում եմ, մեր ֆիզիկայի դպրոցը կա, աշխարհի top 10 դպրոցներից մեկն է, պատկերացնու՞մ եք, մաթեմատիկայի վան, ֆիզիկայի վան գծով։ Այո, դեռ ասենք, դրանք հայտնվելու են վաղը, միսուրը տարբեր պետությունների հետ։ Այսինքն բանա, գնացը մեր ազգի դեմքը էս արսենալը ստեղծելու են, իսկ այստեղ որևէ բան չեն անելու, որտեղ այդ գիտնականներով էլ չեն զբաղվում, որ դրանց իսկապես պահեն Հայաստանը, որպեսզի լուրջ գործեր անեն, այս երկիրը մնալու է, չարկապատկանները ոչնչանալու են։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Ուղի եթերում կլինենք Վոլոդյա Հովհաննիսյանի հետ, շնորհակալություն։